Ինչ պատասխանեց վարչապետը, խնդրում եմ հիշել, երբ Աննա Գրիգորյանը հարցրեց, որ դուք ուզում եք կաթողիկոս, որը ենթարկվի հլու հնազանդ ձեզ, Հայաստանի Հանրապետության վարչապետը պատասխանեց, որ ինձ պետք չի կաթողիկոս, որը կենթարկվի ինձ, ինձ պետք է կաթողիկոս, որը որ չի ենթարկվի այլ երկրի, չգիտեմ, ավագ կամ կրտսեր լեյտենանտի։ Հիշում ենք այս պատասխանը։ Այսինքն ենթատեքստը էլի չենք կարողանում ենք կարդալ։ Դժվար է կարդալ այդ ենթատեքստը։ Ենթատեքստի հույսին մնում էլի։ Բա որ վաղը սխալ դուրս գա ենթատեքստը։ Ես նորից եմ կրկնում այն, ինչ ասացի քիչ առաջ։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը երբեք հենց այնպես արտահայտություններ չի անում, եթե դրա տակ չկան դրված փաստեր։ Այդ փաստերը անհասանելի են ինձ, ձեզ, բայց փորձը ինձ որպես թիմակից ցույց է տվել, որ որքան էլ ես անեմ ենթադրություններ, որքան էլ մեղադրեմ, ասեմ, որ այս պահը ճիշտ չէր, օրինակ, այսպես պետք չէր անել, հետո երբ որ փաստերը բացահայտվում, դու հասկանում ես, որ ճիշտ էր, դու էիր սխալ, որովհետև ուղղակի ինֆորմացիայի չէիր տիրապետում։ Առաջարկում եմ ավելի լուրջ վերաբերվել նման արտահայտություններին։ Դե ես արդեն իսկ սկսել եմ լուրջ։